Շատ ջրաջան է քննչական կոմիտեի նախագահը շաբաթօրյակներին խորհրդարանական ընդդիմությունը կուզեր նույն ջրաջանությամբ օբյեկտիվ քննության փոცხը գործի դներ Պողոսյանը։ Կուզեմ այդ էնտուզիազմով աշխատեք նաև, էլի։ Ընդդիմադիրներն ուզում են իմանալ, ինչ է պարզել քննչականը արցախցի Տիգրան Ուլուբաբյանին խոշտանգելու գործով։ Ես Ըստ փաստաբանների մարտի 17-ին, երբ Տիգրան Ուլուբաբյանը իր կողոպտված բարեկամի հետ ոստիկանություն է գնացել, 6 ոստիկաններ ծեծել են նրան, թքել վրան, քաշել ու պոկել մազերը, հայհոյել։ Սա այդ կոֆեի հետն է, որ Տիգրանի վրա շպրտել են։ Փաստաբանները պնդում են, ոստիկաններն անցել են բռնության, երբ Տիգրանը հրաժարվել է իր վրա վերցնել բարեկամի տան կողոպուտը։ Որևէ ոստիկանի լիազորություններ կասեցվել են։ Դատաբժշկական փորձաքննությամբ չի արձանագրվել վանական վնասվածքները, չի հաստատվել։ Մենք նաև այլ փորձաքննություններ ենք նշանակել, սպասում ենք փորձաքննությունների արդյունքներին։ Այս մասով պարոն Դանելյան, իհարկե դեպքը հնչեղություն ստացել, բայց մենք քրեական հետապնդման հիմքեր ոստիկանության աշխատակիցների նկատմամբ արկա չեն։ Ըստ քննչական կոմիտեի նախագահի, նաև Սամվել Վարդանյանին ուղեկցած ոստիկանների նկատմամբ վարույթ հարուցելու հիմքեր չկան։ Ձեռք բերված փաստական տվյալները բավարար չի։ Սամվել Վարդանյանը ձերբակալվել էր 2024 թվականի ապրիլին, նախկին ԿՊԱ-ական, այժմ անկախ падգամավոր Հակոբ Ասլանյանի հետ երթուղայինի վիճաբանությունից հետո։ Իրավապահները որոշել էին նրան կեսգիշերին քննչական վարչությունից տեղափոխել ձերբակալվածների պահման վայր։ Վարչության շենքից 1-2 րոպե հեռավորության վրա երիտասարդին ուղեկցած ոստիկանների մոտ բնական կարիքները հոգալու անհրաժեշտություն էր առաջացել, բոլորի մոտ միաժամանակ։ Երջանիկ պատահականությամբ նույն ցանկությունն առաջացել, չնայած մի քիչ առաջ էին դուրս եկել։ Ոստիկանները Սամվելին թողել էին մեքենայի մեջ ու գնացել, հայտնվել էին դիմակավորված անձիկ, ձեռնաշղթաներով կապված տղային հանել ավտոմեքենայից, ծեծել ու ստորացրել։ Այդ զինված բանդիտները այդ պահին ոնց իմացան ոստիկանների ներողություն ավարտում եմ ոստիկանների բնական կարիքների մասին, որ հենց այդ պահին ճիշտ վայրում հայտնվեցին։ Դուք կարող է ի պաշտոնե նաև քաղաքական հայտարարություն անեք, բանդա, չգիտեմ, բայց ես իրավասու չեմ որևիցե մեկի անմեղության կանխավարկածը խախտեմ։ Քննչական կոմիտեի նախագահը նույնքան սրտացավ չէ, երբ շարքային քաղաքացու անմեղության կանխավարկածն է խախտվում, նկատում են ընդդիմադիր падգամավորները։ Օրինակ, քանի ոստիկան է ենթարկվել պատասխանատվության կամ թեկուզ մեղադրանք առաջադրվել, հեռացվել համակարգից։ Բազմաթիվ քաղաքացիներ են խոշտանգվել հանրահավաքների անհնազանդության ակցիաների ժամանակ, նկատում է Հայաստան խմբակցության падգամավորը, պնդում քննչական կոմիտեն գործեր չի հարուցում կամ հարուցում է ձևական, երբ բռնության ենթարկվողները ընդդիմադիրներն են։ 1.5 տարի է տեղից չի շարժվում Լևոն Քոչարյանին բռնության ենթարկելու գործը։ 2023 թվականի սեպտեմբերի բողոքի ակցիաների ժամանակ ոստիկանության ծառայողները Լևոն Քոչարյանին ծեծի ենթարկելով բերման էին ենթարկել։ Չնայած նա փակ գանգուղեղային վնասվածքով հոսպիտալացվել էր, հենց նրա դեմ էր վարույթ հարուցվել։ Ոստիկանները հաղորդում էին ներկայացրել, թե Լևոն Քոչարյանը 4 կարմիր բերետավորի է ծեծել։ Երբ որ մենք բարձրաձայնում ենք երկակի ստանդարտների մասին, սա օդից չի, սա մենք հստակ տեսնում ենք այս ամեն ինչը։ Քաղաքացիական պայմանագրի քարտուղարը, երբ որ ես հիվանդանոցում ոստիկանների վնասվածքներով պարկած էի, Պետրոս Ղազարյանի մոտ հարցազրույց էր տալիս, երբ որ նույնիսկ Պետրոս Ղազարյանը ասում է, բայց լավ, հստակ երևում էր, չէ, ինչ էին անում ոստիկանները, ասում է, դե թող դիմեն իրավապահ մարմիններին, եթե խնդիր կա։ Դիմել ենք։ Ու ինչ։ Դիմել եմ։ Ինչ եղավ, ինչ որ բան փոխվեց։ Ընդդիմադիրներն արձանագրում են, իրավապահների նկատմամբ վստահությունը միայն նվազում է։ Արփիս Քեսյան, Նորաշար Բաթյան, Սմբատ Ասլիկյան, Հայլուր։